Հյուրանոց զբոսաշրջայինություն և իջևանատուն։ Հանրապետության տարածքում ընդհանուր առմամբ գործում են 91 հյուրանոցային տնտեսություններ։ Արցախի հյուրընկալության ոլորտի հետազոտություն ծրագրի շրջանակներում ուսումնասիրվել է դրանցից 10-ը Ստեփանակերտում, Շուշիում և Մարտակերտում։ Առաջին փուլում բավարարվել են այսքանով, ծրագիրը շարունակական է լինելու, ձգտելու են ամեն տարի ներգրավել նոր հյուրանոցային տնտեսություններ։ Հաշվառման ենթակայան զբոսաշրջային տներ, իջևանատներ, հյուրանոցներ և ուսումնասիրության առարկան դեռ հյուրանոցներն են։ Ունենք 91 հյուրանոցային տնտեսության օբյեկտ, որոնցից 30-ը հյուրանոց են։ Մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարության զբոսաշրջության վարչության հրավերով հետազոտություններն իրականացրել է հյուրանոցային և տուրիզմի զարգացման ոլորտի մասնագետ Արփի Ումեդյանը։ Այսօր ամփոփել են արդյունքներն ու ներկայացրել ոլորտում առկա խնդիրները, նախանշելով դրանց լուծման ուղիները։ Ես իրականում շատ հիացած եմ բոլոր այն մարդկանցով, ովքեր օրինակ Մարտակերտում և Շուշիում են հիմնել հյուրատներ, որովհետև հաշվի առնելով մեծ ներդրումները և մեծ ռիսկերը, ես գնահատում եմ, որ ուղղակի հերոսություն է նման պայմաններում հիմնել հյուրատներ, անել մեծ ներդրումներ։ Հետազոտությունների ընթացքում գնահատում են գործող հյուրանոցների որակավորման չափանիշները, համակցելով տեղական սպասարկման որակի բարելավմանը։ Նպատակադրված են աջակցել մասնավորին, որպեսզի ամրապնդվի պետություն մասնավոր հատվածի աշխատանքը։ Ուսումնասիրությունները տևել են մոտ 2 ամիս, իրականացրել են ստուգայցեր, հյուրանոցներ և հյուրատներ։ Արփի Ումեդյանն ընդհանուր առմամբ գոհ է արդյունքներից, ասում է, խնդիրը հիմնականում գնային քաղաքականության հետ է կապված։ Համեմատելով որակ և գին համադրությունը, երևի դա է, որ իմ ակնկալիքներին այդքան չէ համապատասխանում, հաշվի առնելով, թե զբոսաշրջիկների բյուջետը և այն զբոսաշրջիկների զանգվածը, որը այցելում է Հայաստան, իրենց բյուջեն ինչ է, իրենց ակնկալիքը ինչ է, և նայելով իրենց պրիզմայից կարող եմ ենթադրել, որ բավականին մեծ զարմանք կարող է իրենց համար լինել։ Ոլորտում կան խնդիրներ, բայց և զարգացման հեռանկարներ ունենք։ Զբոսաշրջության վարչության պատասխանատուները նպատակադրված են մշտապես հետևել, վերհանել բոլոր խնդիրները և տալ դրանց լուծումներ։ Յուրաքանչյուր զբոսաշրջիկի համար ամենագլխավոր նախապայմանը սպասարկման որակն է, այն Արցախում պետք է հասնել բարձր մակարդակի։ Սա հնարավորություն է հյուրընկալության ոլորտի մասնագետների համար սովորելու նոր հմտություններ, իմանալու միջազգային փորձի մասին, նաև որոշակի տեղեկություններ ստանալու հյուրանոցային մարքեթինգի գործիքներից։ Ծրագրի շրջանակներում վերջին 2 ամսվա ընթացքում հետազոտվել են 4 աստղանի և 3 աստղանի հյուրանոցներ, ինչպես նաև հյուրանոցային օբյեկտներ, որոնք որակավորված չեն, բայց հաշորված են։ Գենադի Երեմյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։